Արգե Բաղափաշյան համեցեք։ Շանս չեք տալիս, էլի որ շանսը օգտագործի պարոն Թովմասյանը, չեք քվեարկում։ Ես հիմա իմ առողջությունը մի քիչ կքայքայեմ։ Տիկնայք եւ պարունայք, այն ժամանակներում, երբ Ռոբերտ Քոչարյանը Հանրապետության ամենաերիտասարդ թոշակառուն չէր եւ աշխատում էր Բաղրավյան 26-ում, հայտարարում էր, թե Հայաստանում ստեղծում է կազմակերպված պետություն։ Սա իր ձևակերպումն էր, իրականում դա կազմակերպված գիծ արյունարբու պետություն էր։ Եվ ահա կազմակերպված գիծ արյունարբու պետության համահիմնադիր եւ ի կատար ածող Սերժ Սարգսյանը 3 թերթեմին տված այժմ արդեն հայտնի հարցազրույցով ըստ էության հայտարարեց, որ ի հեճուկս 2014 թվականի ապրիլի 19-ին իր ստանձնած պաշտոնական եւ հրապարակային պարտավորության ինքը պատրաստվում է վերցնել Հայաստանի վարչապետի պաշտոնը։ Ես սա համարում եմ հայտարարություն կազմակերպված պետության դարաշրջանի ավարտի մասին։ Եվ կարծում եմ, որ այսպիսով Սերժ Սարգսյանը հայտարարում է Հայաստանում այլ հայեցակարգի պետություն ստեղծելու մասին պաշտոնապես է հայտարարում, եւ այդ պետությունը միանշանակ պետք է անվանել ստահոտ պետություն։ Հիմա անդրադառնանք նրան, թե ինչ կապ ունի ստահոտ պետության այս հայեցակարգի հետ Հրայր Թովմասյանը, որի թեկնածությունը հիմա քննարկում ենք Սահմանադրական դատարանի նախագահի պաշտոնում, եւ ինչու է այդ հայեցակարգը ստահոտ պետության հայեցակարգ։ Իսկ կապը տվյալ դեպքում Հրայր Թովմասյանի հետ անմիջական է, որովհետեւ օրինակ հայտարարվում է երկար ժամանակ, թե Հայաստանի Հանրապետությունը անցնում է կառավարման խորհրդարանական համակարգի, բայց նաև եւ հիմնականում Հրայր Թովմասյանի ձեռամբ գրած ազգային ժողովի կանոնակարգ օրենքով խորհրդարանական քննարկումները վեր են ածվում, այսպես ասած, շուտ ասելուկի, երբ հարցերը քննարկվում են մի ժամանոց ռեժիմով, 1-2 րոպեանոց ելույթներով, եւ ըստ էության պատգամավորները որևէ իրական շանս չեն ստանում կարդալու իրենց կողմից քվեարկվող օրենքը։ Եվ սա այսօր իրողություն է։ Հիմա հաջորդը էլ ինչ կապ ունի։ Հրայր Թովմասյանի պետաիրավական հանձնաժողովի նախագահի պաշտոնում վերջին ակորդը եւ պատգամավորի սահմանադրական դատարանի մասին օրենքն է։ Եվ դրա գլուխգործոցներից մեկին ես անդրադարձել եմ, դա այն էր, երբ այսպես ասած, թեմայի հետ կապ չունեցող ամանորյա մի առաջարկով Հայաստանի վարչապետի սպասվող ընտրությունները մայիսի 2-ից տեղափոխվեցին ապրիլի 17-ին։ Բայց պարզվում է, որ սրանով այդ գլուխգործոցները չեն ավարտվում, կա ավելի մեծ մի գլուխգործոց։ Նախորդ շրջանում մենք կազմակերպեցին կամ իրենք կազմակերպեցին Հայաստանի Հանրապետության նախագահի ընտրություններ։ Ու չնայած սահմանադրությամբ եւ օրենքով նախատեսված է, որ նախագահի ընտրությունների արդյունքները կարող են բողոքարկվել սահմանադրական դատարանում, պարզվում է, որ որևէ մեկը չի կարող այդ ընտրությունների արդյունքները բողոքարկել սահմանադրական դատարանում։ Գիտեք ինչու՞։ Որտեւ Հրայր Թովմասյանի եւ նրա հանձնաժողովի ձեռքով գրած օրենքի ուժով սահմանադրական դատարանում նախագահի ընտրությունների արդյունքները բողոքարկելու դրույթը ուժի մեջ է մտնում այդ նորընտիր նախագահի պաշտոնը ստանձնելու օրը,
երբ նախատեսված բոլոր ժամկետները համադրական դատան ողարկելու սպառված կլինեն։ Այս է ստահոտ պետության հայեցակարգը։ Հասկանում եք, այդ նախագահի ընտրությունները կազմակերպվում են համադրությամբ չնախատեսված ձևով։ Դրանք անցկացվում են համադրության պահանջները չբավարարող տեխնացույով եւ պարզվում է, թե ամեն ինչը համադրական դատանում ողոքարկելու որևէ հնարավորություն չկա։ Բայց քանիչ հետո ինչի պիտի եւ դա դրա հեղինակը տիկնակ եւ պարունայք երթվյալ ատենակալներ Հրայր Թովմասյան, բայց քանից հետո ինչի պիտի Սերժ Սարգսյան նրան չգործուղի համադրական դատարան։ Հրայր Թովմասյանը գործուղվում է համադրական դատարան եւ նշանակում է նախագահ, որպեսզի լինի այս ստահոտ պետության ինչպես միջազգային տերմինաբանությամբ է ընդունված ասել ոչ դոգը, որը հայերեն թարգմանաբար կոպիտ է հնչում, բայց շատ ճիշտ է հնչում՝ պահապան շուն։ Բարի իհարկե քաղաքական իմաստով։ Հիմա անդրադառնանք, թե այլ ինչու է ստահոտ Սերժ Սարգսյանի եւ Հրայր Թովմասյանի մտածած պետությունը։ Որովհետեւ Առաբոտից իրիկուն էս պետությունը խմում է զինվորի կենացը, հոտնկայս, բայց այդ նույն պետությունը, այդ նույն զինվորի ժողովրդական լեզվով ասած մայկա տրուսիկի հոգսը թողել է զինվորի ծնողի վրա։ Եվ եթե զինվորի ծնողը հնարավորություն չունենա կամ չկարողանա իր ծառայող զինվորին մայկա տրուսիկ ուղարկել, ուրեմն այս ստահոտ պետության զինվորը կմնա առանց ներքնաշորերի, ահա այդ կենացային քյաբաբային դիֆերամբների ֆոնին։ Եվ ամենևին էլ հերու չէ այն ժամանակը, երբ որ շուտով ծնողների վրա կդրվեն կալաշնիկովի ավտոմատները, տանկերի շղթաները եւ նույնիսկ Իսկանդերի վառելանյութը ապահովելու գործը։ Ստահոտ պետություն։ Ահա այս երևույթի կերտման ականատեսն ենք դառնում բոլորս։ Նրանք արդեն ընտրել են, բերել, ընտրել են չապերտավոր ստահոտ նախագահ, որը եւ վաղը փորձելու են ընտրել ստահոտ վարչապետ։ Բայց նույնիսկ սրանով նրանք չեն բավարարվելու եւ այստեղ է ողբերգությունը, որովհետեւ ստահոտ պետության հայեցակարգը լրումին չի հասնի, քանի դեռ նրանք չկարողանան Հայաստանում հաստատել ստահոտ ընդդիմություն։ Նրանց դա է հարկավոր։ Եվ մենք այսօր, այո, բոլորս գտնվում ենք ահա այս ընտրության ու այս ճնշման ներքո։ Բայց նույնիսկ սրանով նրանք չեն բավարարվելու, որտեղ նրանք պետք է ամեն ինչ անեն եւ անում են, շատ երկար են անում, որպեսզի ունենան 10,000 դրամի գերի ստահոտ ժողովուրդ։ Եվ այս կոնտեքստներ դրված 2017 թվականի ապրիլի 2-ի խորհրդանական ընտրություններում, երբ Սերժ Սարգսյանը եւ նրա թիմը կարողացավ 10,000 դրամներով, սպառնալիքներով, վարչական լծակներով ժողովրդին ստիպել կատարել ստահոտ ընտրություն։ Տիկնակ եւ պարունակ, ստահոտ այս պետությունը պետք է արժանանա լրջագույն դիմադրության, որովհետեւ սա Հայաստանի Հանրապետության 1991 թվականի Հայաստանի քաղաքացու երազանքի հանրաքվեով ստեղծած Հայաստանի Հանրապետության օրգանիզմը համակած քաղցկեղ է։ Մեզնից յուրաքանչյուրը ընտրության առաջ է, եւ մեզնից յուրաքանչյուրը ունի ընտրություն լինել Սերժ Սարգսյանի ստահոտ պետության քաղաքացի, թե լինել Հայաստանի Հանրապետության Հայաստան հայրենիքի հպարտ քաղաքացի։ Շնորհակալ եմ։